Բանակցություն դերևս ընդանում է։ Որևիցե նորություն այս պահին դեռ չկա։ Մինչ այս Ղազախստանում Արմենիա ընկերությունը վերանայել է հաստիքացուցակը եւ կրճատումներ ընդեղ կամ որոշակի դենթաօրենսդրական ակտ են ընդունել, որը իրենց հնարավորությունն է ստեղծում որոշակի օպտիմալացում անել իր հաստիքացուցակի, բայց այս պահին կոնկրետ քայլ արել են, թե չէ դժվարանում ասել։ Տվյալներ ունեք դրա հաշվին, որքան է, հա, կրճատվել պարքի հետ կապված, արդյոք այս պահին պարք կուտակում է Գազպրոմ Արմենիա ընկերությունը, թե ոչ։ Հարցը ճիշտ ասած չհասկացա, եթե խոսքը գնում է այն հնարավորությունների մասին, որ օպտիմալացնեն աշխատողների թվականակը, նախնական գնահատականներով շուրջ 1000 աշխատակցի կրճատման մասին էր խոսքը գնում, բայց առաջիկա 5 տարիների ընթացքում։ Ինչնա՞ Ռուսաստանը թանկանում, ներքին սպառողների գինը։ Եթե դա կանրադառնա սահմանին վաճառվող գնի վրա, նոր կզգաք, եթե որովհետև Ռուսաստանի ներքին գները դեռևս պետք է իրենց արտացոլանքը գտնեն սահմանին, Հայաստան-Հրաստան սահմանին վաճառվող գազի գնի մեծության վրա, եթե չեն գտնում, ուրեմն որոշ ազդեցություն չկա։ Այս պահին կներեք, ինչի հաշվին է փոխհատուցում Գազպրոմ Արմենիա ընկերությունը սահմանին 1000 խորանարդ մետրի դիմաց $15 թանկացում, ինչի հաշվին է փոխհատուցում եւ արդյոք կուտակվում է պատկերությունների հաշվին է այս պահին փոխհատուցում այդ բարձրացումը, պետությունը որևիցե պարտք չի կուտակում։ Իսկ Գազպրոմ Արմենիա ընկերությունը պարտք կուտակում է, թե ոչ։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը ում նկատմամբ։ Սահմանին միջպետական, հայ-ռուսական միջպետական, երբ որ տեղի ունեցել նիստը, այնտեղ կայացվել է որոշում, որ կներկայացնեն երկուս թե կողմերը առաջիկա 5 տարվա սահմանին գազի գնի ձևավորման մոտեցումներ եւ բանաձևեր։ Դեռևս փաստաթուղթը չկա, մշակման փուլումա, հենց որ ներկայացվի, կդրվի կասեմ, կներկացվեն 5 տարվա ձևավորման մեխանիզմներ եւ ճշգրտման, կարող է բանաձևեր լինեն, կարող է հաստատուն մեծություն լինի, ներկացվելու հնգամյա մեխանիզմ։ Ո՞նց կլինի։ Ով երբ կասի։ Երբ կասեք սպառողին ի վերջո, երբ է բարձրանում, երբ է սպառողը իմանալու, չի բարձրանում։ Բայց դուք արդեն որոշեցիք, որ բարձրանալու։ Բայց բանակցությունները անդամ շարունակություն կա։ Երբ է պատասխան տալու։ Երբ որ վերջնական լուծումները կունեն։ Երբ որ իմանանք երբ է լինելու, ձեզ կտեղեկացնեմ։ Հիմա որևիցե դեռևս վերջնական որոշում չկա, ինչ կարող։ Դե 6 ամիս անցել է հայտ սահմանից բանակցությունների արդյունք, դեռևս չկա, բանակցությունը շարունակվում է։ Պարոն Բաղամյան, տեղեկություններ կա, որ այդ բանակցությունները ձգձգվում են, որովհետև այստեղից մեր Գազպրոմին ասում են Մոսկվայում, հա, գլխամասային գրասենյակի, այդ բանակցությունները բարեկից գլխամասային գրասենյակից ասում են Ռուսաստանի կառավարության հետ բանակցությունները վարեք, եւ այդպես մեկը մյուսի վրա է գցում ու բանակցային գործընթացը տեղում դոփում է այս տեղեկությունները ինչ կանոն են իրականության համապատասխան։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ տեղեկություններ ունեք, բանակցությունները բազմաթիվ անգամ ձեզ ասել եմ, ընդանում են փոխվարչապետ Մայր Գրիգորյանի գլխավորությամբ, մասնակցում են ենթակառուցվածքների նախարարությունը, իլեմս արդեն էներգետիկայի, մեր անհրաժեշտության կարգավորները Գազպրոմ Արմենիա, որոշակ, եթե չեմ սխալվում, մոտ 1 ամիս առաջ նաև Գազպրոմ, ռուսական Գազպրոմից խումբ է եկել մասնագետների, քննարկել ենք գազամատակարման սխեման, այսինքն դա մինչև 2030 թվականը սպասվող ներդրումային ծրագրերն են եւ ինչ զարգացումներ պետք է ունենա մեր գազամատակարման համակարգը, ինչպես նաեւ քննարկվել է որոշակի մոտեցումներ
գնի, ներքին գնի ձևավորման, որը դեռևս էլի կգնում եմ, բանակցում են, շարունակում են, հենց որ որոշակի արդյունք ունենանք, հանգիստ եղեք, հրապարակային կքննարկենք բոլոր տեղերը։ Պարոն Բաղրամյան, ամեն դեպքում, այս ասեցի, հենց առաջնա կարող հանձնաժողովել են։ Պարոն Բաղրամյան, ամեն դեպքում, հա, այսօր այսօր այդ սահմանի վրայի գնի բարձացումը եւ այդ փոխհատուցումը, որ տալիս է Գազպրոմը, հա, այս տարբերությունը կարող է հետագայում Գազպրոմը ինչ որ պահանջ ներկայացնի, ինչ որ փաստեր ներկայացնի, որովհետեւ մի քիչ դժվար է հասկանալ այդ նկատմամբ որևիցե պահանջ ներկայացնի։ Բայց ինչու ինքը պիտի իր հաշիվներից, իր եկամուտներից, իր միջոցներից փակի այդ տարբերությունը, որովհետև բանակցությունները ընդանում են որոշակի երկարաժամկետ ժամանակահատվածի համար գնային մոդել ունենալու համար, եւ դեռևս իրանք էլ մասնակցելով բանակցություններին սպասում են եւ իրենց այս պահին իրենց խնայողությունները, այսինքն քանի դեռ չկա սակագնային հայտ եւ վերջնական սպառողների գները չեն փոխվել, բնականաբար այդ բարձրացում փոխհատուցումը գնում անկերության խնայողությունների մասով։ Բանակցությունների ավարտից հետո կարող է այդ մասով ինչ-որ բան փոխվի եւ այդ տարբերությունը, հա, ժողովրդի վրա դնվի կամ։ Բանակցությունը ավարտից հետո կարող է այդ մասով ինչ-որ բան փոխվի եւ այդ տարբերությունը, հա, ժողովրդի վրա դնվի կամ։ Բանակցությունը ավարտից հետո կարող է այդ մասով ինչ-որ բան փոխվի եւ այդ տարբերությունը, հա, Եթե մեզ նախատեսվում է, թե արդյունքները չեն համապատասխանում։ Ես չեմ գնահատի, որ բանակցությունները արդյունավետ չեն, որովհետև եթե նայեք 2013 թվականին ստորագրած են համաձայնագիրը ու այն բանաձևը, որով պետք է ձևավորվեր սահմանի գազի գինը, ինքը պետք է լիներ շատ ավելի բարձր, քան այսօր ունենք, այսինքն 165-ը, այսինքն նույն այդ պետության ղեկավարների բանակցության արդյունքում է, որ ունենք 165. Այլ հարցը, որ բնականաբար ցանկացած կողմ բանակցումը առավելագույնս իր համար տնտեսապես ընդունելի հիմք ստանալու համար։ Հիմա ինչ կանով է դա ստացվում, արդեն այսինքն մենք համակերպում ենք այդ մտքի հետ, որ միևնույնն է չի նվազելու, համակերպում ենք այդ մտքի հետ, թե կարելի է խոսել գոնե նվազման հավանականության մասին։ Դա կախված կլինի, թե ինչ սահմանի գին կունենանք 2020 թվականի համար։ Պարոն Բաղրամյան, բանակցությունների ընթացքում քննարկվում է հարցը, որը մի քանի տարի առաջ էլ էր բարձացել, վերջերս նորից բարձացվեց այդ հարցը, միասնական ապրումով վճարել ապահելներին։ Նման հարց դեռևս չի քննարկվում, այսինքն այդ հարցը եթե քննարկվի, դա պետք է քննարկվի ԵԱՏՄ երկրների շրջանակներում, այսինքն դա ուղղակի Հայաստան, Գազպրոմ, Արմենիա բանակցությունների տեղյակ եք այդ բոլոր հարցերից, դրա համար ուզում եմ նման խոսակցություններ ԵԱՏՄ շրջանակներում վարվում են, բայց ինչ վերջնական արդյունք դեռևս չկա։